Ամեն օր արտաբույնքից գալիս եմ Հերման։ Արդեն 15 տարի աշխատում եմ Հերմանի հիմնական դպրոցում։ Եկել էի Հերման, որ աշխատեի մի 3 ամիս։ Բայց ոնց տեսնում եք, արդեն 15 տարի էստեղ եմ։ Հերման ինքը ունի ձգողականություն, շատ։ Ապրիլի 1-ով մեր աշակերտները ցավոք 15 հոգի մեզ լքելու են, որոնք Սիրանոց ճամբարում են ապրում։ Դա մեզ համար շատ-շատ մեծ ցավ է, շատ իրենց հետ կապվել ենք։ Արտաբույնքում են գտնվում պատմական Սմբատաբերդը և ցախած քարվանական համալիրը։ Այսպես։ Երկու գյուղերն են ունեն շատ սիրուն բնություն։ Այս տարի մի քիչ շատ ձյուն եկավ, իջավ, մոտավորապես 8 տարի առաջ, այդ հետաքրքիր բան եմ ասում, 8 տարի առաջ եղավ շատ-շատ ձյուն եկավ, այդ տարի ինքը իջավ, ասֆալտից բարձրացավ ու հասավ մինչև այստեղ։ Մի քանի օր Հերմոնը ու վերևի Գողթանիկ և Վարդավետ գյուղերը շրջափակման մեջ էին։ Այս գյուղն էլ ինքը ձգողականություն ունի իր մեջ, հետը մեկին արտաբույն, որովհետև ես պաշտում եմ գյուղը շատ ու ծանր եմ տանում, որ երիտասարդները լքում են գյուղը։ Բոլորին հորդորում եմ, ովքեր որ գնացել են, հորդորում եմ, եկեք գյուղ, եթե բոլորս գնան, բա վերջը։ Գյուղի կենտրոնն է, համայնքապետարանն է, այս գյուղի ամենանեղ փողոցն է, որ պարտադիր պիտի զիջեն։ Սա այն մեր տունն է, որ բան ու սեզոնին շատ սիրուն է։ Ին ձերքի աշխատանքներ են, ամողջությամբ։ Կանուճով ուղիղ մտնում են։ Ուղիղ մտնում են, լավ, բարձրանանք, ուղիղ բարձրանանք, տղայից խաղալիքներն են։ Տղաս 3.5 տարեկան է, մի տղա ունեմ։ Այսպես սպասում եմ, միշտ։ Մի գիծություն արա։ Այստեղ արկղերս է փաթեթավորման համար, գիպսի ապրանքների փաթեթավորման, այստեղ մոլդերն են, մոլդերը դրանք սիլիկոնի ֆորմաներ են, որով ստանում եմ իրերս։ Հիմնականում աշխատում եմ այս սեղանի վրա, այս սեղանի վրա։ Սա էլ եմ ես պատրաստել, ինքը գիպսից է։ Ամբողջ ամառվա ընթացքում Վայոց ձորի բոլոր տարածքներում պտտվել եմ, հավաքել եմ ծաղիկներ, շատ-շատ, մի ամբողջ դարակ էլ չորացրած ծաղիկներ ունեմ ներսում, այսպես։ Սա գիշերը Նելիի հետ ենք պատրաստել, Նելիի մայրիկի ծննդյան օրն է, այսօր պիտի գա նվիրենք։ Նարինե ջան, հիմա դու պետք է ընտրես որևէ բան, որ սարքենք, որ վերջում նվիրենք քեզ։ Վերջ, ինքը դարձավ արդեն հավասար, կարծում եմ, ու անցնում է չորանցման փուլը։ Այս նյութի համար նախատեսված է միայն ուլտրամանուշակագույն չորացումը, իսկ մյուս նյութը առանց մեխանիզմի բնական չորանում է 24 ժամ հետո։ Ունեմ էջ Facebook-յան և Instagram-յան էջեր, որտեղ ամեն անգամ թարմացնում եմ աշխատանքները։ Տարածում ենք ամբողջ հիմքով։ Ուզում ես անյուտայ աչիկ բեր, որ ավելի սիրուն լինի։ Միացրու։ Կետիկներ կամ պիտի շտկենք, տեղավորենք, որ զարդը հարթ լինի։ Վերջ։